Սև էին այնպես վարսերը նրա, գույն առածասես մթից գիշերվա, ջինջ կապույտ էին աչքերը նրա, գույն էին առել լճից սևանա: Վաղորդյան ձյան պես մաշկը սպիտակ էր, հպվեիր նրան, իսկույն կհալչեր: Ահ, նա գերող էր, վեհ ու գրավիչ, չկար առավել նրանից ոչինչ: Փխրուն դիցուհու ոտքը հենց դիպչեր քարքարոտ գետնին, ծաղիկ կբուսներ: Ալ կարմիր արյուն ոտքից թե կաթեր, նույն այդ վայրերում վարդ կկանաչեր: Հենց մարդիկ վայրի վարդեր տեսնեին, նա այստեղով է անցել, կասեին: Նա մեզ օրհնել է իր ներկայությամբ, տես, ծաղիկներ են հարևանությամբ: Նա աստղիկն էր վեհ, սիրո դիցուհին, ջահել սրտերի անմահ տիրուհին: Ուր էլ նա գնար հրաշք էր լինում, գեղեցկությամբ էր շուրջը պարուրում: Եվ երգում էին ջահել ու ջիվան գեղեցիկ սիրո հավիտենական երգը հոգեթով, երգը տիրական, կյանքի հավերժի երգն անզուգական: Դու ինձ հյուր արի, աստղիկ սիրելի, ինձ բեր սերը քո անբեկանելի: Արի և բուժիր հոգին իմ տկար, սիրով դարմանիր սիրտը իմ թշվառ: Այսպես դեռ երկար աստղիկին սպասում, ջահել տղերքը հին մշո դաշտում, գիշեր ու ցերեկ նրան փափագում, աչքները երկնից չէին էլ կտրում: Բայց աստղիկն ինքը մի գաղտնիք ուներ: Նրա սիրտն արդեն վաղուց տեր ուներ: Սիրահարվել էր Վահագն քաջին, նրան էր անդարձ տվել սիրտ հոգին: Հենց այն Վահագնին, ով անչափ սիրված, կայծակ, հուրկրակ ու ռազմի աստված, նույն այն Վահագնին, ով հուրհեր ուներ, ում աչքերն էին վառզույկ արևներ: Վահագնը ինքն էլ պարվեց աստղիկով, դիցուհու սիրով, լույսով, հմայքով, իր սիրտը բացեց աստղիկի առաջ, երկուսով ելան սիրուն ընդառաջ: Բայց ահա պատմեմ ձեզ մի պատմություն, մեր նախնյաց թողած մի վկայություն քաջության մասին և ատելության, չարի, պայքարի, սիրո զորության: Ասում են հեռու հայոց հողերում սիրուն համընթաց վտանգն էր քայլում: Իրարով տարված սիրահարները անտեսում էին չարի ջանքերը: